ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆը ներկայացրել է լրացում 2023 թվականի բյուջետային տարում ազգային անվտանգության հատկացումների ակտին, որով Ադրբեջանին կոչի արվում անհապաղ ազատ արձակել հայ ռազմագերիներին ու քաղաքացիական անձանց։ 698-րդ լրացմանն իրենց աջակցությունն են հայտնել 1 տասնյակ կոնգրեսականներ։ Ներկայացուցիչների պալատի ընթացակարգային հանձնաժողովում առաջարկը քննարկվելու է հաջորդ շաբաթ։ Հանձնաժողովում ազգային անվտանգության հատկացումների ակտի լրացումներն ընդունելու պարագայում դրանք քվեարկության կդրվեն արդեն ԱՄՆ ներկայացուցիչների պալատում։ ԱՄՆ կոնգրեսի հայկական հարցերով հանձնաժողովի համանախագահ Ջեկի Սփիրնը նույն ակտին մեկ այլ լրացում է ներկայացրել, որով ԱՄՆ պետքարտուղարությանը կոչի արվում ներկայացնել զեկույց, որում փաստաթղթավորված են Բայդենի վարչակազմի կողմից ազատության աջակցման ակտի 907-րդ լրացումը կրկին շրջանցելու պատճառները։ Սփիրը նաև պահանջել է, որպեսզի ներկայացվելիք զեկույցում տեղեկություն լինի այն մասին, թե արդյոք Ադրբեջանին ցուցաբերված ամերիկյան աջակցությունը չի վնասել Արցախում խաղաղության գործընթացին։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնի հետ կապված սկանդալի պատճառով վերջին 24 ժամում Բրիտանիայում կառավարությունը լքել է արդեն 27 մարտ։ 3 Ջոնսոնը Sky News-ին տված հարցազրույցում ներողություն էր խնդրել ընտրողներից Քրիս Փինչերի նշանակման համար, որը մեղադրվում է սեռական ոտնձգություններ կատարելու համար։ Ջոնսոնի հարցազրույցից հետո ֆինանսների նախարար Ռիշի Սունակը և առողջապահության նախարար Սաջիդ Ջավիդը հրաժարական են ներկայացրել, նրանց օրինակին են հետևել նաև այլ պաշտոնատար անձինք։ Չնայած ստեղծված վիճակին Բորիս Ջոնսոնը հայտարարել է, որ չի պատրաստվում հրաժարական տալ։ Բաղը Բալիում տեղի կունենա G20-ի երկրների արտգործնախարարների հանդիպումը։ Նախարարներից շատերն այսօր արդեն մեկնել են Ինդոնեզիա։ Բալիի մեկնել նաև ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Ավելի վաղ ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Նեդ Փրայսը հայտարարել էր, որ G20-ի առաջիկա հանդիպման ժամանակ չպետք է ակնկալել երկկողմ բանակցություններ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի և Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի միջև։ Ռուսաստանի փոխարտգործնախարար Սերգեյ Ռյաբկովն էլ հայտնել էր, որ Ինդոնեզիայում G20-ի նախարարական նիստի շրջանակում Լավրով Բլինքեն հանդիպում նախատեսված չէ։ Ռուսաստանի արտգործնախարարությունը հայտարարել է, որ Ռուսաստանի պատվիրակությունը արտգործնախարար Սերգեյ Լավրովի գլխավորությամբ G20-ը գնում կառուցողական տրամադրվածությամբ համաշխարհային խնդիրները քննարկելու համար։ Թվիտերյան միկրոբլոգում անդրադառնալով 3 Եվրամիության արտաքին քաղաքականության պատասխանատու Ժոզեփ Բորելի հետ հեռախոսազրույցին Իրանի արտգործնախարարը գրել է, որ Թեհրանը դեռ պատրաստ է բանակցել ամուր և կայուն համաձայնության հասնելու համար։ Ամիր Աբդոհլայանը հավելել է, որ հիմա արդեն Վաշինգտոնը պետք է որոշի, ցանկանում է, որպեսզի համաձայնությունը կայանա, թե շարունակում է իր միակողմանի պահանջները։ Ավելի վաղ Իրանի միջուկային հարցերով ԱՄՆ բանագնացը հայտարարել էր, որ օրերս Դոհայում կայացած բանակցությունների ժամանակ Իրանը նոր պահանջներ է առաջ քաշել, որոնք կապ չունեն իրանական միջուկային ծրագրի հետ։ Անդրադառնալով թեմային, ԱՄՆ պետքարտուղարության խոսնակն էլ նշել է, որ Միացյալ Նահանգները հիասթափված է միջուկային համաձայնագրի բանակցությունների ընթացքում Իրանի կողմից հավելյալ պահանջների ներկայացմամբ։ Նեդ Փրայսը նշել է, որ այս պահին Իրանի հետ ծրագրված բանակցությունների նոր փուլ դեռ նախանշված չէ։ Մերի Ներսիսյան, Լուրեր։